Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Չնայած հայ-ռուսական հարաբերությունները բարդ փուլում են, արտաքին ներգործությամբ հայ-ռուսական հարաբերություններն ըստ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի պահպանում են իրենց էությունը։ Այդ բարդ փուլը ըստ Կոպիրկինի չի կարող մեկուսանալ տարածաշրջանային եւ համաշխարհային գործընթացներից։ Չնայած բոլոր խնդիրներին ու դժվարություններին, մենք կպաշտպանենք այդ հարաբերություններն արտաքին գործոնների անբարենպաստ ներգործությունից։ Սերգեյ Կոպիրկինն ասում է, Մոսկվան Հայաստանին միշտ դիտարկել եւ դիտարկում է որպես դաշնակից երկիր, իսկ հայերին եղբայրական ժողովուրդ։ Անդրադառնալով տարածաշրջանային խնդիրներին, հայ-ադրբեջանական բանակցային գործընթացին դեսպանը հայտնում է, որ տարածաշրջանում իրավիճակի կարգավորումն ապահովում են եռակողմ ձևաչափով փաստաթղթերը, բարձր մակարդակի հայտարարությունները, որոնք ընդունվել են 2020-ից 2022 թվականներին։ Ռուսաստանի դիրքորոշումը չի փոխվել եւ մենք հիմա հստակ հայտարարում ենք, որ պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել այն ձևով ու չափով, որը պետք է կողմերին։ Դեպի Եվրամիություն, թե զարգացնել հարաբերությունները դաշնակից ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ։ Դեսպան Կոպիրկինի ձևակերպմամբ Ռուսաստանի Դաշնության նախագահը եւս խոսել է Հայաստանի Եվրոպական միություն մտնելու գործընթացի մեկնարկի վերաբերյալ օրենք ընդունելու մասին։ Ռուսական կողմը հույս ունի, որ Հայաստանի իշխանությունները հայ հանրությանը կբացատրեն եվրոպական կողմնորոշմամբ եվրասիական ինտեգրացիայից հրաժարվելու հետևանքների մասին։ Կներկայացվեն դրական եւ բացասական կողմերը, հաշվի առնելով օբյեկտիվ իրողությունները, քանի որ դա անխուսափելիորեն շատ լուրջ հետևանքներ կունենա հայ բնակչության կյանքի որակի համար։ Ինչ վերաբերում է մնացածին, մենք հարգում ենք մեր դաշնակցի ընտրությունը։ Հայաստան-Ռուսաստանի տնտեսական գործակցության մասին դեսպան Կոպիրկինը հղում անելով վիճակագրությանը նշում է, որ երկու երկրների միջև ապրանքաշրջանառության ծավալների էական նվազում կա, սակայն դիվանագետը հղում անելով փորձագետներին ասում է, չպետք է խուճապի մատնվել։ Դեսպանի դիտարկմամբ ԵԱՏՄ անդամ երկու երկրների միջև ապրանքաշրջանառության զգալի չափով նվազումը տեղի է ունեցել իրավիճակային գործոնների հաշվին, ներառյալ վերաարտահանումը, որոնք նախորդ տարիներին ապրանքաշրջանառության աճ են բերել։ Հայաստանը ապաշրջափակվում է եւ թրիփի շինարարությունը սկսվելու է հաջորդ տարի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ինտենսիվ քննարկումներից հետո։ Այս մասին հարցազրույցում նշել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Թրիփով Հայաստանը կկապվի արտաքին շուկայի հետ։ Արարատ Միրզոյանը նաեւ ասել է, որ խաղաղությունը հաստատված է, համագործակցությունն առաջընթաց ունի, սակայն առկա խնդիրները դեռ պետք է լուծվեն։ Վաշինգտոնյան գագաթնաժողովը եղել է տարվա գլխավոր իրադարձությունը, իսկ նոր ռազմավարական գործընկերներ եւս կհաստատվեն։ Իրանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Իսմայիլ Բաղային հայտարարել է, որ Իրանը Հայաստանի հետ հարաբերությունները կառուցում է ազգային եւ փոխադարձ շահերի հիման վրա եւ վճռական է դրանք շարունակելու տարբեր ոլորտներում։ Նա ընդգծել է, որ Թեհրանը հարգում է Երևանի հարաբերությունները այլ գործընկերների հետ, եթե դրանք չեն վնասում Իրանի շահերին։ Կես տարի հայ գերիները արտաքին աշխարհից ամբողջովին մեկուսացած կապից կտրված մնացին։ 6 ամսյա բլոկադան Կարմիր խաչի միջազգային պատվիրակությունը միայն դեկտեմբերի 24-ին եւ 25-ին կարողացավ հաղթահարել։ Հունիսից հետո առաջին անգամ տեսակցելով Բաքվի բանտերում ապօրինաբար պահվող հայերին։ Այս այցը եղել է հենց մեր կազմակերպության կազմակերպված այց, որը ուղղակիորեն Ժնևայի գլխավոր մեր գլխամասից կազմակերպվել է թիմը պատվիրակների, մեկնել է Ադրբեջան եւ տեսակցել այնտեղ բոլոր հայ անձանց, որոնց ենք նախկինում եւս տեսակցել ենք։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն այլ չունի ֆիզիկական ներկայություն Ադրբեջանում, սակայն մենք մեր կազմակերպությունը շարունակել է որոշակի խոսություն Ադրբեջանի իշխանությունների հետ այդ ուղղությամբ, որ կարողանանք որոշակի մարդասիրական հարցերով շարունակենք աշխատել։ Միջազգային մարդասիրական միակ կազմակերպությունը Բաքվում էր։ Ալիևը հայ ռազմագերիներին, հատկապես Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությանը խոշտանգում էր։ Ավելի ուշ գլխի ընկան մարդասերներն Ադրբեջանում ընդհանրապես պետք է տեղ չունենան։ Երկրի կառավարությունը Կարմիր խաչի պատվիրակներին վտարելու որոշում ընդունեց։ Դեպորտը սեպտեմբերին խփեց։ Զնդանում կալանած անզեն հայերի հետ մնացին մենակ եւ ինչպես այդ ընթացքում ահազանգում էին իրավապաշտպանները, Բաքվի բանտում ապօրինաբար պահվող հայերին խոշտանգելու վերաբերյալ մտահոգություններն ահագնացան։ Ինչպես են նրանք հիմա Կարմիր խաչի մարդասերների վերջին այցելությունից կես տարի անց։ Բովանդակային մասով մենք չենք հրապարակում մանրամասներ, այսինքն կարող ենք մենք հաստատել, որ իհարկե մեր թիմը գնահատել է պայմանները պահման, ինչպես սովորաբար համաձայն դասակարգերի առանձնազրույցներ ունեցել յուրաքանչյուր անձի հետ, սակայն այլ մանրամասներ չեն կարող հաղորդել, որոնք վերաբերում են հենց բովանդակության տեսակցությունը։
ընկերությունների, որովհետև դա սովորաբար չի հաղորդվում։ Առողջական հարցեր եղել են ուշադրության կենտրոնում, բժիշկեր նաև Կարմիր խաչի միջազգային կոմիտեի թիմից նաև ներկա եղել այս տեսակցությունների ընթացքում։ Ընտանիքների կողմից ծանրոցներ Բաքու չեն հասցրել Կարմիր խաչի պատվիրակները, փոխարեն ռազմագերիներից լիբանանահայ Վիգեն Էուլջեքչյանի արգենտինահայ փաստաբանն է հայտնում. սնունդ, ծխախոտ եւ անձնական իրեր են տրամադրել մարդասերները։ Վիգենը նաև տուն է զանգահարել, երկար սպասված զանգը փոքրինչ մխիթարել է ընտանիքին։ Կարծում եմ, որ ընդհանուր առմամբ հաշվի առնելով վերջին ամիսների հրապարակայնորեն արտահայտված մտավախությունները եւ Հայաստանից եւ տարբեր միջազգային գործընկերների կողմից, սա շատ հեշտ լծակ է ինչ որ չափով փառատելու այս մտավախությունները, ասելով, որ տեսնում եք, այցելություններ կան եւ որևէ խոչընդոտ չկա։ Սա, այո, Ադրբեջանի ընդհանուր կարող ենք դիտարկել ընդհանուր ձևական մոտեցում ցույց տալու քաղաքականության մեջ, բայց նաեւ հետո օգտագործելու իրեն, ցույց տալու, որ կամ հերքելու որոշ մտավախություններ, որ ունեն ընտանիքները կամ փաստաբանները կամ միջազգային կազմակերպությունները։ Միջազգային ճնշումը Բաքվի բռնապետին ստիպեց շուրջ կես տարի անց Կարմիր խաչի պատվիրակների առաջ կանաչ լույս վառել, ընդգծում է իրավապաշտպանը։ Մարդասերները նորից կայցելեն Երևարված հայերին։ Մարդասիրական կառույցից հայտնում են, պատրաստ են, հույս ունեն, հնարավորություն դարձյալ կունենան։ Սառցակալող փողոցների դեմ պայքարը մենամարտ չէ, բիզնեսը պետք է աջակցի քաղաքապետարանին։ Ավականու որոշում կա, լրագրողների տարվա վերջին հանդիպմանն ասում է Երևանի քաղաքապետը։ Հարցուպատասխանի առանցքում է թեման ձյան վերջին տեղումների պատճառով ըստ Ավինյանի Երևանում անանցանելի ճանապարհներ չեն եղել։ Բոլոր կրպակներին, խանութներին, մասնավոր գործընկերներին, ովքեր որ ունեն դիմային հատվածում հանրային տարածքներ, իրենք ունեն պարտավորություն այս աշխատանքներում մեզ աջակցելու, ոչ միայն մեզ աջակցելու, դա ուղիղ իրենց պարտականությունն է։ Սառցակալող գետնից անցում օդի աղտոտվածությանը բարդ խնդիր է, լուծումը նույնպես գնահատականը քաղաքապետինն է, ընդ որում շեշտում է խնդրը միայն մայրաքաղաքում չէ։ Հյուսիս-հարավ ճանապարհով, որ գնանք դեպի Արտաշատ, դեպի Վեդի, այսինքն այդ բոլոր տեղերում մենք կարձանագրենք նույն խնդիրները։ Խնդիրներն ըստ քաղաքի ղեկավարի առավելապես մեր բնակլիմայական պայմանների պատճառով են առաջ գալիս։ Խոսքը նրա մասին չի, որ մենք առհասարակ ձեռքներս ծալած ուղղակի նստելու ենք եւ հետևենք, թե բնակլիմայական պայմանները մեզ հետ ինչ են անում։ Մթնոլորտային օդում տիրող իրավիճակի վերաբերյալ գնահատականներն են, ինչու են իրարից էականորեն տարբերվում, քաղաքային իշխանության գնահատականն է։ Մեկն է փորձագիտական համայնքինը, ճիշտ հակառակը, Ավինյանն այստեղ նկատում է խնդրը նոր չէ։ Վերջերս կարդացել է 1985 թվականին Los Angeles Times-ում տպագրված հոդվածը, դեռ այն ժամանակ էր մամուլը գրում. Երևանում օդի որակի խնդիր կա։ Իրականում այս խոսակցությունը կարելի ասել բացել է Երևանի քաղաքապետարանը։ Այս գործողություններն իրականացնելով մենք ականջալուր ենք մեր գործընկերներին, ովքեր որ իրապես ունեն մասնագիտական կարծիք, խոսքը գնում է մասնագիտական կարծիքի մասին, ոչ սիրողական գնահատականների։ Այս խնդրի մասին խոսել են դեռևս 80-ական թվականներից եւ հիմնականում նույն ժամանակաշրջանի մասին, նոյեմբերից մարտ։ Ամեն դեպքում որոշակի մեղմացումներ հնարավոր է ունենալ եւ մենք այդ ուղղությամբ ունենք քառամյա օդի որակի բարելավման ծրագիր լոկալ մակարդակում, որպեսզի խնդիրը մեղմի։ Երբ Երևանի մետրոյի հաջորդ կայարանը կլինի Աչափնյակում, քաղաքապետը վստահեցնում է ստորգետնյա տրանսպորտի ծրագիրը չի խափանվել, չի փոխվել։ Ինչ վերաբերում է նախագծի փողը կրճատելուն, ապա այդ որոշումն ընդունվել է հաշվի առնելով, որ համալիր փորձաքննության արդյունքները ստացել են հունիսի 9-ին, իսկ ծրագրի իրականացման հաջորդ փուլով այն վերջնական պետք է հաստատեն։ Իրատեսական չէր ավարտվող տարվա ընթացքում անել, վերաբաշխեցին գումարը։ Մետրոյի կայարանը Աջափնյակի մենք մեր օրենսդրությունը նույնիսկ այս տեսակ նախագծի հետ նախկինում առնչություն չի ունեցել։ Այս որակի, այս բարդության եւ հիմնականում ժամանակային հետաձգումները դրա հետ են կապված։ Քանի ավտոբուսի եւ տրոլեյբուսի կարիք ունի մայրաքաղաքը парքն ամբողջությամբ համալրելու համար։ Արդեն գնված 45 էլեկտրատրանսպորտը չհաշված մի քանի 100-ը դեռ պետք են։ Եթե չեմ սխալվում, մինչև եւս 30 տրոլեյբուսներ, 12 մետրանոց, եւ մեզ դեռևս պետք է լինելու մեծ ծավալով 249 հատ 18 մետրանոց ավտոբուսներ։ Այս նպատակն ի դեպ քաղաքապետը ներառում է առաջիկա 5 տարվա ծրագրերի ցուցակում։ Կցանկանա կես տասնամյակ անց Երևանի խաչմերուկներում նաև տեսնել արհեստական բանականությամբ աշխատող էլեկտրոնային համակարգեր։ Էսա, նա ինչ ուժեղ գալիս է։ Արտաշիսյան 46 հասցեում գործող Հադրութի ստեղծագործական կենտրոնում մի քանի օր է հակասանիտարական վիճակ էր։ Կոյուղատարներ վնասվել, բոլոր սենյակները ողողվել էին կեղտաջրով։ Այնտեղից այն է գալիս։
Ես օրոսակի մարքեթինգ դեպի գերին նա բացի տեսի մեկ միջակայք։ Ասում եմ այսօր ամբողջը առավոտից մինչև հիմա ծնողները, հարևանները բոլորը եկել են օգնել։ Աշխատակիցներն ու այդ կենտրոնում սովորողների ծնողներն էին դույլերով հեռացնում կեղտաջրերը, քանի որ բազմիցս դիմել էին Veolia ջուր ու արձագանք չէին ստացել։ Հայտնել էին հայտը գրանցված է, մասնագետները կմոտենան, բայց այդպես էլ չէին ժամանել։ Ջուր են հանում։ Սա ջուրը չի կարող ամբողջը։ Հիմա այս վիճակն այնքան խնդրում եմ։ Կենտրոնի աշխատանքը պարալիզացվել էր, իսկ երեխաների կողմից ստեղծված հարյուրավոր ստեղծագործություններ, այդ թվում նկարներ, քանդակներ վտանգի տակ էին հայտնվել։ Այն որ ասա պատերին ազատ տեղ չկա, ամեն մի անկյուն մի պատմություն է։ Ամեն մի անկյուն երեխաների կողմից ստեղծագործական աշխատանքներ է կախված։ Հիմա տեսնում եք, այս սենյակում երբ որ մի քիչ դադարել է, այն վերևում կոյուղատարը վնասվել է երկար ժամանակ։ Ես իմաստ է ջուրը։ Խնդրի մասին տեղեկանալով Երևանի քաղաքապետի հանձնարարականով Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմից են ժամանել։ Կոմունալ բաժնի պետի գլխավորությամբ Veolia ջուրը մի քանի ժամ շարունակ աշխատանքներ է իրականացրել։ Անկեղծ ասած, Veolia-ի աշխատակիցները ինձ զիպիլացել չհանեցին։ Հələ որ երկու դիտահորերից էլ ներքնաշորեր, էլ տակդիրներ, էլ մայկա, ինչ ասես հանիք էլի, դրա համար էլ անընդհատ խցանումներ ա լինում, հետո բնակիչները մեղադրում են, թե Veolia ջուրը չի է գալիս, գործ չի անում։ Պատկան մարմինները քաղաքացիներին հորդորում են ավելի սրտացավ լինել նման վիճակներից խուսափելու համար։ Գորիսեցիներն ամանորյա տոնակատարությունների հակասական տրամադրություններ ունեն, ոմանք տրամադրություններ չունեն, իսկ ոմանք էլ ըմբռնումով են մոտենում տոները նշելու փաստին։ Եթե ամանորը մարդ պետք է հիշի իր նորությունը, իրեն հարազատներով, բարեկամներով հավաքվեն, ուրախություն անեն։ 6 հատ երեխա կա, թորնիկներս Լենինականից եկել են, են տանը։ Պետք է դասավորենք մի կերպ ամեն օր լսենք։ Ամեն տարի նշում ենք, պարտավոր ենք, հետ ամնացել, նշում ենք։ Ինի չինի, սրանից հետո իշ պիտինի։ Այս տարիքում ես հիվանդությամբ ինչ տրամադրություն։ Ձմեռ պապիկից խնդրանքներն են տարբեր առաջնային ունեցու համար խաղաղությունն է, որին հաջորդում են։ Ինձ թորնիկները երեխեք սլավին են մնացածներին համար նորմալ է։ Ձմեռ պապի մեկեք, որ աշխատենք մեզ համար մեր գոյությունը ապահովենք ջիգար։ Ասում եմ, մի քիչ բարելավ է մեր ժողովրդի կյանքը։ Հետա։ Թոշակներ մի քիչ բարձրացնի, մեծահասակները որ դինչ համեստ ապրեն։ Գորիսեցիներից շատերը սկսել են ամանորյա գնումները, հատկապես շեշտադրել են թորնիկներին եւ երեխաներին ուրախացնելը։ Տրամադրություններից բացա, բայց այդ թորնիկներ բան ունենք, մտածում ենք էլի մի բան անենք, որ երեխոցը բան հաճելի լինի երեխաներին։ Սովորական չէ։ Էլ են առաջվա նման նոր տարվա պատրաստություն չեք տեսնում։ Ինչ կլինի։ Պետք է տոնածառը սարքենք, թորնիկներին հավաքենք, ուրախանանք միասին։ Թեև շատերն էլ նշում են, որ նոր տարվա սիրտ չունեն, սակայն ամանորի գալուստի մասին վկայում է քաղաքի տոնական զարդարանքը։ Ամանորյա տրամադրությունը հատկապես նկատելի է հասարակական վայրերում, առևտրի կենտրոններում, իսկ քաղաքին տոնական շուք է հաղորդում կենտրոնական տոնածառը։